եթե Խաղաղապյունիկը 3 կենտրոնական պաշտպանով, ապա ցախից կգործի արդեն ամենայն հավանականությամբ Լուկաս Վիլելան, խաղը սկսված է Ալաշկերտի ֆուտբոլիստներն են գնդակով։ Կիսապաշտպանները ներակետային գոտում համար 11 Հովանես Սարությունյան, նրա կողքին համար 9 եւ թիմի ավակ Արտակ Դաշյան, աջ կիսաեզրով կգրոյի Խոսե Էրիկե Կարաբալյոն, համար 18 ձախից կգործի Յուսուփ Օտուբանջան, նախաղում է 14 համարի մարզաշապիկով, կենտրոնական հարձակվողի պարտականություններն էլ կկատարի Լուկա Յուրիչիչը, համար 2 թիմի գլխավոր մարզիչը Եղիշե Մելիքյանն է։ Ալաշկերտի մեկնարկային կազմը դարպասում համար 22 օգնեն Չանչարևիչ, Բուչնևի բացակայության պայմաններում Մենդի Ավակյանն է պաշտպանում Փյունիկի դարպասը, Լուկա Յուրիչիչ մտավ տուգանային հրապարակ, Յուրիչիչը եւ շեղ ստացվեց։ Առաջնության լավագույն ռմբարկուն են արդեն մրցակցի կիսադաշտում մասնել աջակցության, բայց հրաշալի գործեց Անգուլան Ուստինով, փոխացում տուգանային հրապարակ եւ գնդակը չի հայտնվել դարպասում։ Շարունակվում է Ալաշկերտի գրավը եւ բացված է Խավիաշիվ Արտակ Երիգարյանը, իր 9-րդ գոլն է խփում ընթացիկ առաջնությունում։ Շատ գեղեցիկ էր Ալաշկերտի գրոյի սկիզբը, երբ պրեսինգի անցան Փյունիկի ֆուտբոլիստները, Վեյմար Անգուլոն շրջվեց, ձեռնուն այն թողեց Փյունիկի, միանգամից 2-3 ֆուտբոլիստի կտրող փոխանցում կատարեց առաջ Ուստինովին, փոխանցումից հետո էլ Տիագո Գալվան արվածեց դարպասաձողին, թվաց, որ վտանգը ավարտվել է Փյունիկի համար, բայց իրադարձությունները այլ հաջորդականությամբ դասավորվեցին եւ արդյունքում գոլի հեղինակ դարձավ Արտակ Եդիգարյանը, ուժեղ արվածով խոցեց Հենրի Ավակյանին։ Գրոյի վերջին հատվածն ենք դիտում, Ուստինովի փոխանցումը եւ Տիագո Գալվաոյի կատարած արվածը, հետո հեռացրեց գնդակը Փյունիկի ֆուտբոլիստը, բայց ստացվեց այնպես, որ գոլային փոխանցում կատարեց Ալաշկերտի խաղացողին։ Այստեղ միանշանակ չեր ատել գնդակը դարպասային գիծը, Միլկովիչը հեռացրեց, բախվեց նաև խաղանկերոջը, իսկ Եդիգարյանի կատարած հարվածն ուղղակի անկասելի էր։ Մեկ զրո Ալաշկերտը իր ամբողջ ուշադրությունը Փյունիկի ստանդարտի վրա, շատ լավն է դիրքը Հովանես Արությունյանը եւ Յուսուփ Օտուբանջանը գնդակի մոտ, արվածում է Արությունյանը եւ մի փոքր շեղությամբ հնարավոր է Արթուր Միրանյանը մենմենակ դուրս գար Մելի Ավակյանի հետ։ Փյունիկի պատասխանը Յուսուփ Օտուբանջան, այդ փոխանցում էր կատարում, ոչ սա արվածեր եւ գնդակը հայտնվում է դարպասում, մոտակա անկյունը չէր փակել, օգնեն Չանչարևիչը, ինձ էլ խաբեց Յուսուփ Ֆոլայտանը, որովհետև կարծում էի, որ հետ փոխանցում է կատարելու այնտեղ, որտեղ դիրքավորված էր Լուկա Յուրիչիչը, սակայն այլ բան էր մտածել Օտուբանջան ու արդյունքում դարձավ գոլի հեղինակ, խփելով ընթացիկ առաջնությունում իր 17-րդ գոլը։ Այո, սա օգնեն Չանչարևիչի սխալն էր, չէր փակել մոտակա անկյունը եւ այս թույլ հարվածը փրկել չկարողացավ Ալաշկերտի դարպասապա, 1-1։ Առաջին հատվածում օրինակ Լեռնային Արցախն էր, շատ լավ հանդիպումներ անցկացնում, կարողանում էր միավորներ խլել առաջատարների, ծերվից արված եւ Հենրի Ավակյանը առաջինը արձագանքեց, փրկեց դրությունը։ Արտակ Դաշյան Հրվից է արվածում, Դաշյանը եւ օգնեն Չանչարևիչը, փրկեց, շարունակվում է Փյունիկի գրոհը, Հովանես Հարությունյան եւս մեկ արված, Օտուբանջան եւ գոլ 2-1, բայց եկեք չշտապենք, որովհետեւ մրցավարի օգնականը բարձրացրել է դրոշակը, կար խաղից դուրս վիճակ, գոլն արձանագրված չէ, բայց միգուցե սա, ահա Դաշյանի արվածը, հետո Հովանես Հարությունյանի կատարած արվածը եւ կարծես թե խաղից դուրս վիճակում էր Օտուբանջան։ Բակա Փյունիկի համար դրվագային առումով դարձավ ճակատագրական, որովհետեւ այդ հերոցումից հետո գնդակը շատ հարմար գնաց Արտակ Եդիգարյանի ոտքին եւ վերջինս էլ ուժեղ արվածով ընթացիկ առաջնությունում իր 9-րդ գոլը խփեց։ Երկրորդ հաղակեսը սկսված է, Փյունիկի ֆուտբոլիստներն են գնդակով, Յուսուփ Օտուբանջան էլ հավասարեցրեց խաղակեսին վերջնամասում հաշիվը,
Նաիդե փայտերվագում մույթ մեղավորություն ուներող ունեն չանչարը դիչը թվում էր որ փոխանցում է կատարելու Օտուբան ջան բաց էր թողել մոտակա անկյունը Չանչարևիչը արդյունքում արվածեց առաջնության լավագույն ռմբարկուն եւ խփեց իր 17-րդ գոլը ընթացիկ մրցաշրջանում երկրորդ Խաթուստինովը խավերևում տեսել է դեղին քարտը Սարուցնյան բարձրից փոխանցում կուգանային հրաապարակ Անգուլոն է հեռացնում գնդակը հերթական անգամ ուշադրության կենտրոնում հայտնվեց Վեյմար Անգուլոն Էդի Ավակյան Ագդոն Մենեզեսը շտապում էր Արտակ Դաշյանի հետևից փորձում էր ճնշում գործադրել Էդի Ավակյանի եւ Դաշյանի վրա բայց հասցրեց Փյունիկի դարպասապահ հեռացնել գնդակը Հովանես Սարուցնյան Իսրայել Կովալենկո փոխանցում Տուգանային հրաապարակի կենտրոն ոչ ոք չկարողացավ դիմավորել ձեռքով խաղ կար Այո կարծես թե գնդակը հպվել էր Տորոն Ոսկանյանի ձեռքին եւ միգուցե 11 մետրանոց նշանակվում Նալաշկերտի դարպասին այո դիտում ենք դրվագի կրկնապատկերը Փորձում էր գլխով հեռացնել գնդակը Ալաշկերտի ավակը, սակայն կրկնապատկերը շատ բարձ ցույց է տալիս, որ Տարոն Ոսկանյանը ձեռքով էր խաղացել, հիմա տեսնենք ինչ որոշում կկայացնի Յուրա Մահտեսյանը, ու նշանակում է 11 մետրանոց, այո, ամեն ինչ հստակ է, բացի թողել այս դրվագը, դեղին քարտ է ստանում Ոսկանյանը, ձեռքով խաղալու համար եւ Փյունիկը վաստակում է 11 մետրանոց իսկ ով է արվածելու Յուրի Օպենում է գնդակին Լուկա Յուրիչիչը եւ գոլ 2-1 Փյունիկը խփում է նաեւ երկրորդ գոլը Լուկա Յուրիչիչը 17-րդ գնդակը խփեց ընթացիկ առաջնությունում եւ ռմբարկուների մրցավազքում կրկին երկիշխանությունը Լուկա Յուրիչիչ 17, Յուսուֆ Օտուվանջո նույնպես 17 13 րոպե հիմնական ժամանակից մրցավարն էլ կավելացնի Եվ Փյունիկի ֆուտբոլիստները դեռ ժամանակ ունեն իրենց տրամադրության տակ։ Ռմբարկուների ցուցակում միանձնյա առաջատարություն Ալբանդյան արվացի ճանապարհ չկար փակել էին բոլոր ուղիները։ Փյունիկի ֆուտբոլիստները Ագդոն Մենեզը, Ագդոն Մենեզը շատ վտանգավոր էր եւ Հենդի Ավակյանը հեռացրեց։ Ամբողջ հանդիպումը իրոք հրաշալի էր։ Լուկա Յուրիչիչ, Չանչարևիչը տեսեք որտեղ է դիմավորել Յուրիչիչին փորձում էր խախտել կանոնները եւ վերջ ավարտված է հանդիպումը սուլում է Յուրա Մահտեսյանը Փյունիկը հաղթեց Ալաշկերտին 2-1 հաշվով առաջնությունը փակեց հաղթանակով նաեւս մեկ անգամ հիշեցնեմ որ միավորների քանակը